միստիկ վայրեր, որոնք իրականում գոյություն ունեն։ Հաճախ են գրքերում, ֆիլմերում և լեգենդներում տարբեր միստիկ վայրեր հիշատակվում։ Իհարկե դրանց մի մասը հորինված են, բայց պարզվում է կան նաև այնպիսի վայրեր, որոնք ժամանակին իրոք գոյություն են ունեցել։ Միասին պարզենք, թե որոնք են դրանք։ Թեմիսկիրա, ամազոնուհիների կղզին։ Չքնաղ և խիզախ ռազմուհիների մասին դեռ հին ժամանակներից են լեգենդներ պտտվում։ Սակայն ամազոնուհիները միֆ չէին, իսկ նրանց թագավորությունը, Թիմիսկիրա կղզին, իրականում գոյություն է ունեցել։ Մեր օրեր են հասել միայն այս գեղեցկուհիների մասին պատմությունները, իսկ կղզին ոչնչացվել է բնական աղետի հետևանքով դեռ անտիկ ժամանակներում։ Ռոանոկի կորած գաղութը։ Ռոանոկը ամերիկյան նորաբնակների գաղութն էր, որը մի օր պարզապես դադարեց գոյություն ունենալ։ Շատերը համոզված էին, որ մարդկանց ինչ-որ գերբնական բան է սպանել, նույնիսկ սկսեցին կասկածել, որ այն երբևէ գոյություն է ունեցել։ Պատմաբանները գտնում են, որ ամեն ինչ շատ ավելի պարզ է, նորաբնակները պարզապես լուծվել են հարակից հնդկացիական ցեղերի հետ։ Արմագեդոն։ Արմագեդոն են անվանում աշխարհի վերջը, չարի և բարու եզրափակիչ ճակատամարտը։ Սակայն այսպես է կոչվում նաև Իսրայելում գտնվող վայրը, որն այսօր Մեհիդոյի բլուր են անվանում։